Kalila Yev Dimna Araknesh Gechts Bzhishk'a Iraki khagaknerits mekum mi imastun bzhishk er aprum vor amen tesak hivandutyan gitaker u angerazantseli deghagorts nara harchak'a shat heruner ner hasen sakayn tarineri het tseratsav կորցրեց տեսողությունը։ Այդ ժամանակ էլ սկսնակ և փառասեր մի բժիշկ օգտվելով հարմար առիթից իմաստուն հեքիմի տեղը իրեն դնում և կամաց-կամաց համարում է ձեռքբերում։ Այս երկրի թագավորը մի գեղեցիկ աղջիկ ուներ, որին շատ էր սիրում։ Նա իր աղջկան կնության էր տվել եղբորորդուն։ Հղիության ընթացքում աղջիկը ծանր հիվանդանում է։ Թագավորի հրամանով անմիջապես գտնում են ծեր ու կույր բժշկին և պալատ բերում։ Ծերունին գալիս կանգնում է հիվանդի գլխին, հարց ու փորձ է անում ու ասում։ «Հիվանդին Զամահրան անունով դեղից տվեք, որը տարբեր դեղերի խառնուրդ է. Ես կուրացել եմ և չեմ կարող դրանք գտնել։ Դուք այդ դեղերը գտեք, իրար խառնեք ու հիվանդին խմեցրեք»։ Թագավորի հրամանով պալատ են բերում անուն հանած կեղծ բժշկին և պատվիրում, որ դեղը պատրաստի։ Նա մտնում է թագավորական դեղատան պահեստը և քանի որ չգիտեր, թե Զամահրանն ինչ բաղադրություն ունի, ենթադրաբար մի քանի բան է վերցնում, խառնում իրար։ Նա այդ պատրաստուկին չիմանալով նաև թույն է խառնում։ Աղջիկը դեղը խմելուն պես մեռնում է։ Ցանր վշտից գլուխը կորցրած թագավորն այդ մահաբեր թուրմից մի կում էլ ինքնակոչ բժշկին է խմեցնում։ Ահա, այսպիսին է իմաստակ ու փուչ մարդու վերջը։